Եվ քննարկում ենք թեմաները, որոնք վերաբերում են բիզնեսին, մոտիվացիային կամ էլ մարքեթինգին։ Այսօր շատ հետաքրքիր գրքի մասին ենք խոսելու, մարդկանց հետ ովքեր կանգնած են հենց այդ հրատարակչության հենց հիմքում, եւ ամենակարևորը զբաղվել են նաեւ թարգմանությամբ եւ բերել են փաստացի այստեղ։ Հիմա ինչն է ամենահետաքրքիրը, երբ խոսում ենք հենց այս գրքի մասին, երբ ինձ ներկայացրեցին, որ ատոմային սովորությունների մասին ենք, ու թվում է, թե լավ, հերթական բիզնես գիրքը, լավ, այնտեղ նաև ասվում է, որ բեսելերներից մեկն է, New York Times-ն է անվանել, շատ լավ, շատերին է այդպես անվանումներ տալի, ինչ-որ միջապով, այո, հավաստի է, մյուս մասով էլ մտածում ես, որ դե հիմա հերթական գիրք, հատկապես այս պահին, որ նորաձև է դարձել, բայց մի անգամից ինձ գրավեց այն միտքը, երբ մենք հասկացանք, որ թեման սովորություններին է վերաբերում, որովհետև այսօր մենք բոլորս կարծես թե մեր իսկ սովորությունների գերին ենք դառնում։ Լավ սովորությունների դեպքում դա իհարկե շատ լավ է լինում եւ մեզ քայլ առ քայլ տանում է դեպի հաջողություններ։ Բաց սովորությունների դեպքում մենք ասում ենք դե տենց է եւ հանգամանքները եւ այլն ամեն ինչին վերագրում ենք, բայց չենք հասկանում, որ մենք իսկապես գերի ենք ընկել այնպիսի իրավիճակում, որտեղ չենք կարողանում լուծում գտնել, որովհետև մենք ամեն առավոտ արթնանում ենք, նույն բաները անում ենք սովորության համաձայն եւ դրանից չեն կարողանում խուսափել։ Մի խոսքով, այսպես երկար կարծես թե ցենց ներածական խոսքս ամփոփեմ, Շավարժ Կարապետյանն է մեզ մոտ այսօր հյուր եւ Թամարա Սիմոնյանը։ Թամարա Սիմոնյանը, շնորհակալություն, որ հուշեցիք։ Այսօր հիմա զրուցում ենք հենց այս գրքի մասին։ Նախ կցանկանամ, որպեսզի պատմությունը հա Շավարժ փորձեք ներկայացնել, թե ինչպես եղավ, ինչ ընտրությամբ, հա, ինչպիսի դրամաբանությամբ է ընտրվում գրքերը, որոնք նաեւ ենթարկվում են թարգմանության եւ գտնվում է, որ հայկական, այսինքն հայ ընթերցողը կհետաքրքրվի և անպայման կգնի։ Բարի երեկո, շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Այո, ես շնորհանդեսին էլ նշեցի, ես մոտ դա 3 չի առաջի օրն էր, որ իսկապես հրատարակչի համար շատ մեծ գայթակղություն է հրատարակել վերջի 3 տարիներին աշխարհի ամենավաճառված բիզնես գիրքը, եւ պիտի նաեւ հաշվի առնես, թե նաեւ ինչ արժեք է ներկայացնում այդ գիրքը իրենից։ Ուրեմն, ինչպես դուք շատ լավ նշեցիք հենց սկզբից, այսպես շատ մանրամասն, հիմա այդ բեսթսելլեր հասկացությունը, թե New York Times, թե համաշխարհային, թե ընդդեմ international եւ այլ այսպիսի տերմինոլոգիայով բեսթսելլերները ոչ բոլորն են, որ այնպիսի արժեք են տալիս մարդկանց, ինչպիսին մարդիկ ուրեմն կցանկանային, որպիսի ճշմարտապես իրենց գիտակցության վրա ճիշտ ազդեր, եւ նաեւ կա այստեղ ազգային մենտալիտետի հարց եւ այլն։ Սակայն այս գիրքը բացառիկ գիրք էր, որովհետեւ ընթերցելով հասկացանք, որ իսկապես այնտեղ շատ կարևոր ու խորը բացատրություն կա սովորությունների մասին եւ ինչպես փոխել սովորությունները, լավերը ձեռք բերել, վատերից ազատվել, ինչպես նաեւ փոքր քայլեր անելով մեծ փոփոխություններ ստանալ, եւ հասկացանք, որ նաեւ մեր այսպես ազգային մակարդակով, հա, մեր հասարակության համար ինքը եւս շատ կարեւոր ձեռնարկ է այս պահին, մանավանդ հաշվի առնելով, որ մեր երկիրը այն վիճակում չէ, ինչպեսին կուզենայինք մենք տեսնել, սակայն ինչպես գիտենք, մենք հենց մեր սովորություններն ենք, այսինքն մեր ամբողջ օրը կազմված է որոշակի այսպես գործողությունների ցանկից, որոնք հենց ձևավորում են մեզ ու մեր օրը, մեր մոտակա ապագան եւ ընդհանրապես մեր կյանքը։ Այս պարագայում այս գիրքը իսկապես հսկայածավալ ուսումնասիրություն է, որը միլիոնավոր մարդկանց փոխել է ոչ միայն սովորություններ, այլ նաև կյանքեր, ինչը մենք կարևորեցինք անպայման մեր հայանթերցողին մատուցել գեղեցիկ հայերենով եւ իհարկե նաև լավ ճիշտ գովազդով, որպեսզի ում որ պետք է գիրքը, անպայման նա ձեռք բերի եւ ընթերցի։ Թամարա, մինչ բուն բովանդակությանը անցնելը եւ ընդհանրապես քննարկելը, թե որքանով է արդյունավետ լինելու ընթերցողի համար, հա, այս գիրքը եւ ընդհանրապես արդյոք համաձայն է կամ ձեր, չգիտեմ, մտքերը համընկնում են այս ամենի հետ, թե ոչ, բովանդակության հետ նկատի ունեմ, այ ինչ եք կարծում, որ մասով հենց մեր հայ ընթերցողին պետք է սրտին դիպչի, այսպես ասած, որ հատվածն է, եւ ինչ եք կարծում, արդյոք մտածել է կերպերի տարբերություն չկա, որովհետև նույն բոլոր բիզնես գրքերը, նույն մոտիվացիոն գրքերը եւ այլն, որպես կանոն ստեղծված են տվյալ միջավայրի համար, որովհետև, չգիտեմ, արդյոք հնարավոր է մոտիվացնել հայ մարդուն ասելով՝ վեր կաց, քայլիր, դու կարող ես, բայց ինչ որ սենց այսպեսի
մեքենայից դա վատ օրինակ էր, ոնց որ փաստացի ստացվել է այդ օրինակ եղել է նման։ Նա մորանակ նորից վերաձևակերպեմ հարցս։ Արդյոք հնարավոր է այդ լոզունգային տարբերակով նկատի ունեմ կամ ուղակի խոսքերով եւ այլն, ուզում ասեմ, արդյոք մթնոլորտը միջավայրը չի ստիպում, որպեսզի մարդը ունենա իր մտածելակերպը, եւ այդ մտածելակերպի համար գուցե ստեղծված չէ այս գիրքը։ Այ ինչ է կարծում են, հա, ընթերցողը տարբերվում է Նյու Յորքում կանգնած մարդկանցից։ Նախ ողջունում եմ բոլորին եւ շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք ճիշտ եք, բնականաբար մտածելակերպի տարբերություններ կան, եւ մենք տարբերություններ ունենք ոչ միայն մտածելակերպի, այլ նաեւ մշակույթների։ Բայց այս գիրքը տարբերվում է նրանով, որ ընթերցողին հանձնում է ոչ թե պարզապես մոտիվացիա, որը որ զուրկ է ու դատարկ է բովանդակությունից եւ միայն խոսքն է, ինչը որ մենք հաճախ ենք տեսնում մոտիվացիոն գրքերի մեջ, հա, օրինակ հայտնի Թոմի Ռոբինսոնը, ով որ մոտիվացիոն հայտնի խոսնակներից է, նա հաճախ իր ելույթներում հենց ձեր ասած արտահայտությունն է պարզապես անում, որ վեր կաց, դու կարող ես եւ այլն։ Միջդեռ մեր հեղինակը Ջեյմս Քլիերը հստակ համակարգ է ներկայացնում, որը որ հիմնված է ոչ միայն պարզապես հաջողակ մարդկանց փորձի վրա, այլ նաեւ հստակ վարքաբանական եւ հոգեբանական տեսությունների ու պրակտիկ փորձի, եւ անգամ հայ ընթերցողին, ում մշակույթը բնականաբար տարբերվում է ամերիկյան մշակույթից, ներկայացնում է կոնկրետ համակարգ, ըստ որի մարդը կարող է փոխել իր սովորությունները, եւ այստեղ նա ոչ թե ասում է դուք կարող եք, այլ նա տալիս է այն համակարգը, որը մարդը իր վրա պրոյեկտելով իր կյանքի վրա միանգամից կարող է ազատվել վատ սովորություններից եւ ձևավորել ոչ թե ժամանակավոր, այլ հավերժական լավ սովորություններ։ Այսինքն, այս համակարգի հիմնական գաղտնիքն այն է, որ ոչ թե ժամանակավոր ազդեցություն է թողնում, ինչպես օրինակ մոտիվացիոն արտահայտությունները, այլ այն ամբողջ կյանքի համար է։ Մարդը վերցնելով համակարգը կարող է հասկանալ, թե ինչպես է անելու, եւ ցանկացած պահի, երբ որ ուզում է նոր սովորություն ձևավորել, դա կլինի շուտ արթնանալ, շատ ջուր խմել, թե առողջ ապրելակերպով ապրել, նա արդեն կարող է դա անել։ Շատ լավ, սիրելի ռադիո ընկերներ, մնացեք մեզ հետ, բավականին հետաքրքիր գրքի մասին ենք խոսում եւ բովանդակության մասին այդ գրքի, սա ամենակարևորն է երևի թե։ Կարճատև գովազդային դաթարից հետո վերադառնալու ենք եւ շարունակենք երեկոյան Armen Live podcast-ն եթերում։ Գովազդ, նրանց համար, ովքեր ցանկանում են ստանալ գումար և շարունակել վարել մեքենան։ Ստացեք մեքենայի գրավով վարկ մինչև 20 միլիոն դրամ։ Մեկ զանգով, Մոգո, 012-700-700, ավտովարկ մեկ օրում, Mogo.am։ Մոգո վարկային կազմակերպությունը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից։ Այս անգամ քնել չկա դեկտեմբերի 11-ին։ Եվ այս անգամ արթուն ենք Չարենցավանում, Արմավիրում, Էջմիածնում և Երևանում, քանզի միայն մեկ օր, հենց դեկտեմբերի 11-ին։ Երեկոյան ժամը 6-ից մինչև գիշերվա ժամը 2-ը բաց է բոլոր նրանց համար, ում հարկավոր է կենցաղային աուդիո և վիդեոտեխնիկա ու բազմաթիվ այլ ապրանքներ շատ լավ գներով։ Մի խոսքով, իսկական շաբաթօրյա Տեժելինելու Էլդորադո գների տորնադո մինչև 70%։ Ռեալ, շատ ռեալ գնիշեցում, ահա իրական ու շոշափելի, սպասում ենք։ Մեր տունը ռեստորան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները լավագույն ժամանցի համար։ Նորացված, այլ ավելի ընդարձակ սրահներ, լուսային գունագեղ շոու, համեղ խոհանոց, բարձրակարգ սպասարկում։ Մենք հոգ ենք տարել, որպեսզի ձեր ընտանեկան և ընկերական հավաքույթներն անցնեն ամենաջերմ մթնոլորտում։ Համեցեք, երբ մեր տունը դառնում է ձեր տունը։ Ռաֆու 23 կոտորակ 3, հեռախոս 096-72-00-56։ Մեր տունը ռեստորան։ Ամանորյա նվերները քեզ են սպասում Ալֆա Ֆարմում։ Ավեն և Դյուքրեյ ապրանքանիշներից կատարիչ 22,000 դրամ և ավելի գնումներ դեկտեմբերի 1-ից հունվարի 13-ը ներառյալ, և ստացիր անակնկալներով լի բրենդային տուփ։ Մանրամասն alphafarm.am կամ 060-700-500։ Լիցենզիա կդգ 001-503-05-10-2011 թվական։ Հայրի և որդի Մարտիրոսյաններ, աշխարհի քարերը մեր մոտից։ Առաջարկում ենք մարմարե և գրանիտե քարերի հարուստ և անկրկնելի տեսականի շուկայականից անհամեմատ ցածր գներով։ Աշխարհի քարերը մեր մոտից։ 15 Թաղամաս, Շիրազի 13։ Հեռախոս 098-85-55-55։ Գովազդի համար զանգահարել 540-840։ Oh.
կրկին բարի երեկո, սիրելի ռադիո ընդդիրներ, ռադիո Մարշալի եթերում շարունակվում է երեկոյանը Armin Life Podcast-ը, մարքեթինգի, բիզնեսի եւ մոտիվացիայի մասին ենք մենք խոսում մեր հաղորդումների ընթացքում։ Ես Արմինե Ջաղարյանն եմ եւ այսօր մենք հիմա քննարկում ենք հենց այդ թեմաների շուրջ ստեղծված, կարելի ասել, հիմքով հա ստեղծված մի գրքի մասին՝ ատոմային սովորություններ, եւ փորձում ենք հասկանալ, արդյոք իրականում հնարավոր է գրքով կամ թեկուս տեսանյութերով կամ թեկուս տրեյնինգներով մարդուն համոզել կամ կարողանալ սովորեցնել իր սովորությունները փոխել, որովհետև ինչ գիտենք մենք ընդհանրապես, որ յուրաքանչյուր մարդ ունի իր բնավորությունը, իսկ բնավորությունը ձևավորում են հենց այդ, չգիտեմ, բնավորությունն է սովորություններ ձևավորում, թե հակառակը սովորություններն են բնավորություն ձևավորում, բայց ամբողջ կյանքում նույն մարդիկ, այդպես ասում են, ես ճիշտ ասած ուշ արթնացող եմ, ես չեմ կարող, չէ, ես ուշ եմ քնում, եւ այդ դա խոսում է ոչ էֆեկտիվության մասին, ես գեր եմ, եւ ամբողջ կյանք այդ գիրությունը տենց այդպես մնում եւ մնում է։ Ուզում եմ ասել, այդպիսի ինչ-որ հստակ կարծրատիպեր կան, որոնք մարդը շալակում է եւ ամբողջ կյանք իր հետ այդ բերը տանում է։ Հիմա արդյոք այս գիրքը կամ կարող է ինչ-որ բան փոխել, եւ եթե այո, ապա այդ մեխանիզմների մասին Թամարան խոսեց, որոնք են այդ մեխանիզմները, մի քիչ նաեւ հետո, ինչ որ այս 3 միլիոն օրինակներից, որը վաճառվել է մեր ռադիո ընդդիրները, գուցե այս պահին դեռևս չունեն, հա, ասենք, հա, թե ինչպիսի մեխանիզմների մասին է խոսքը։ Տեսեք, իրականում եթե մարդը չցանկանա որևէ գիրք կամ որևէ խորհուրդ, որևէ տրեյնինգ իրեն իրականը չի կարող օգնել, ամենակարևոր բանը կիրառել են գործիքակազմը, որը կա այդտեղ, այդ գրքում, իսկ այդ գրքում կա այդ գործիքակազմը, Թամարան շատ լավ պատմեց այդ գործիքակազմի մասին, բայց այսպես որ ավելի բաց ասենք, ավելի հասկանալի ու պարզ լեզվով շոշափելի, ուրեմն հեղինակը շատ լավ մի օրինակ է բերում, որ օրական, ուրեմն 1% որևէ բանի շտկումը հոգեբանական անկում, որևէ սովորության 1% ունեք 1 րոպե շուտ արտանանալը ամեն օր, տալիս է տարեկան 37 անգամ լավ արդյունք։ Պատկերացրիք, այսինքն դու երբեք չես կարող 1 օրում տեսնել որևէ արդյունք։ Դու պիտի անընդհատ այդ սովորությունը կրկնես, անընդհատ աշխատես քո ինքնության, քո եսի վրա, եւ այդ մեթոդով նոր հասնես այնտեղ, որտեղ ուզում ես։ Այսինքն դու պիտի պատկերացնես, թե դու ինչպիսի ես ես ուզում ձևավորել առաջին հերթին, ու որոշես, թե ինչպիսի աշխատանք պիտի տանես այդ ուղությամբ, եւ ամեն օր փորձես փոքրիկ քայլերով հասնել դրան, եւ բնականաբար դու կտեսնես այդ արդյունքը ամիսներ հետո, տարիներ հետո, բայց այդ արդյունքը կլինի հիմնավոր, լինի ամբողջ կյանքի համար, եւ դու կլինես իրապես արդյունավետ եւ, չգիտեմ, շրջապատի համար այսպես օրինակ, կարելի ասել, հաջողակ լինելու եւ ուժեղ մարդ լինելու, կարծում եմ։ Եվ իհարկե բնականաբար այդ արդյունքը կնպաստի նաեւ քո շրջապատի վրա, որովհետեւ դու նրանց կվարակես դրանով, նրանք էլ կհարցնեն քեզ ինչպես ես արել, եւ դու կարողանաս որևէ բան փոխել քո շրջապատի տում, այնուհետև ավելի մեծ մասշտաբով, գուցե երկրի մակարդակով, դու կդառնաս coach, life coach։ Գիտեք, չէի ասի life coach, ես ավելի կողմնակից եմ ուղղակի լինել օրինակ, ուղղակի լինել ճիշտ օրինակ քո երկրում, քո շրջապատում, քո ընտանիքում, քո ընկերական շրջապատում, միշտ օրինակը ամեն ինչից լավ է աշխատում, կարծում եմ, սեփական օրինակը, սեփական եսի ձևավորումը, այսպես կասեմ ձեզ։ Իսկ եթե մենք փորձենք հենց մեր օրինակի վրա հասկանալ, լավ, եթե, որովհետև այստեղ շատ կարևոր մի բան ասացի, ենթադրեմ այդ օրինակը, ամեն օր արթնանալ 1 րոպե ավելի շուտ եւ ամբողջ տարին այդպես անել, բայց եթե մարդը մի տարի կարկապահ կերպով նույն վարժությունը, հա, այսպես ասեմ, վարժությունը անելու ուժ եւ կամք ունենար, այդ օրին չէր լինի, կոպիտ ասած, հա, ուզում ասել, որ այստեղ կարծում եմ ամենամեծ խնդիրը հենց այդ օրինակի բարբերականությունը պահելն է եւ հենց այդ կամքի ուժը ձևավորելն է ամենամեծ խնդիրը, դա է, ինձ կարծում եմ կհավատան, այսպես կստորագրեն իմ խոսքերի տակ բոլոր են մարդիկ, ովքեր ենթադրեն գնում են մարզասրա եւ հենց նույն օրը ասում են, տես պարապել եմ, նայ փոխվել, այսինքն նույն օրը տես ինչ ուժեղ եմ ես, ուզում ասել, այդ կարգապահություն ձևավորելը ինչ հնարքներ կան։ Ճիշտ խնդիր եք բարձրացնում, եւ իրականում ինչ է տեղի ունենում այն մարդկանց հետ, ովքեր անընդհատ նույն գրաֆիկով են ապրում, եթե վերցնենք ուշ արթնանալը եւ իրենք որոշել են շուտ արթնանալ։ Հեղինակը մի հետաքրքիր բան է ասում, որ մեր ցանկացած ցանկություն պետք է հիմնավորված պատճառ ունենա։ Օրինակ, եթե մենք ուղղակի վերցնում ենք տրենդը շուտ արթնանալու եւ առողջ ապրելակերպի, եւ որոշում ենք դա իրականացնել մեր կյանքում, դա չի աշխատի։
Ինչու? Որովհետև մեր ուղեղը պիտի հստակ պատճառ ունենա։ Մեզ ինչի համար է պետք առավոտյան արթնանալ։ Զուտ նրա համար, որ հարևանը կամ բարեկամը եւս այդպես է ապրում, սա մեզ չի օգնի։ Մեզ առաջին հերթին պետք է հստակ պատճառ։ Օրինակ, ինքդ քո համար որոշում ես քո կյանքի համար, ինձ հարկավոր է շուտ արթնանալ, որովհետև ենթադրենք, որ կհանեն։ Հա, ինչ որ հստակ պատճառ։ Ես չպետք է այլևս ուշանամ կամ մինչև X ժամը ավելի շատ գործեր եմ հասցնում անել։ Սա կարևոր պատճառ է ուղեղի համար։ Եվ երկրորդը, մենք հաճախ չենք հասկանում, որ մեզ անհրաժեշտ է պարգևատրում։ Ինչ է դա։ Երբ որ մենք կարողանում ենք մի լավ բան անել, մենք ինքներս մեզ պիտի շնորհակալ լինենք դրա համար, ինչ որ մի լավ բանով պարգևատրենք։ Եվ ուղեղը դա ընդունում է որպես մի լավ գործ, օրինակ կարողացար այսօր շուտ արթնանալ։ Որոշիր քո համար մի մեխանիզմ, ըստ որի ամեն օր, երբ որ կարողանաս շուտ արթնանալ, դու քեզ կպարգևատրես, օրինակ հնարավորություն կտաս կես ժամ ավելի շատ հանգստանալու, քան ամեն օր ես հանգստանում։ Եվ հենց այս մեխանիզմը, երբ որ կա հստակ ցանկություն, գործողություն, պարգևատրում, սկսում է արդեն երիակը աշխատել։ Եվ մի այլ կարևոր փաստ եմ նշեմ, ինչ է մեզ հետ տեղի ունենում, երբ մենք մեկ օր օրինակ բաց ենք թողնում մեր որոշած պլանները։ Սկսվում է հուսալքություն, հուսախապություն, ինքներս մեզ զգացում, մեղքի զգացում, որ վայ տես, ես ուրեմն անհաջողակ եմ, այսօր էլ չկարողացա ինքսինց հաղթեմ։ Այստեղ կարևոր է ուղեղի համար հստակ միջավայր ստեղծելը։ Օրինակ, եթե մենք որոշում ենք ամեն օր գնալ մարզասրահ, բայց մեր մարզասրահը մեր աշխատավայրից կամ տանից շատ հեռու է, ապա մենք կարծես թե արհեստական խնդիրներ ենք առաջացնում։ Մենք պիտի բոլոր հնարավոր միջոցները վերցնենք, որպեսզի մեր ուզած նպատակը հեշտ լինի իրականացնել։ Սա ևս կարևոր է։ Եվ երկրորդը, եթե չի ստացվել մեկ օր դա անել, չհուսալքվել, չհուսախաբվել եւ չստիպել ինքդ քեզ, որ վերջ, դու այլևս չես կարող հաջորդ օրը նորից նույնը փորձել անել։ Այսօր քեզ ներել դա չանելու համար, հասկանալ ինչու դա չարեցիր, վերցնենք պատճառն այն է, որ երեկոյան ուշ ես քնել, եւ հաջորդ օրը նորից սկսել նույն մեխանիզմը աշխատեցնել։ Շատ լավ, հիմա եթե նորից վերադառնանք հենց սովորություններին, որոնք մեզ խանգարում են, մենք անդդված սովորությունների մասն ենք խոսում, բայց լավ սովորություններ ձևավորելու մասն էլ, հա, ինչպես հասկանալ, որ սովորություններն են մեզ պետք եւ ինչպես դրանք ձևավորել։ Այո, կարծում եմ շատ անհատական բան եք իրոք ասում, ու երևի ամեն մարդ ինքը պիտի հասկանա, բայց երևի կան ինչ որ ձևավորված գլոբալ բաներ, օրինակ թե կուզ նույն շուտ քնելը եւ շուտ արթնանալը, չէ՞, որ բնությունը ինքը մեզ հուշում է, որ արևը մայրը մտնում եւ արևը այսպես սարի հետևից բարձրանում է վերև, ինչ է դա նշանակում, որ ուրեմն բնությունը մեզ նաեւ հուշում է իրենով, թե որոնք են լավ սովորությունները։ Միգուցե մենք պիտի ավելի բնությանը մոտ լինենք ինչ որ չափով, որ հասկանանք թե ինչն է կոնկրետ մեզ համար հոգեհարազատ, եւ ինքներս մեր գործերի հետ կապված մարդիկ կան, օրինակ գիշերային ժամերին են աշխատում ստիպված, որովհետև ասենք Ամերիկայի հետ են աշխատում։ Այդ մարդուն ստիպես, չգիտեմ, առավոտյան 6-ին վեր կենալ մի փոքր դժվար է, բայց կարծում եմ ամեն մարդ իր անհատական մակարդակում կարող է ձևավորել։ Այստեղ մի շատ կարևոր ուղղակի բան եմ ուզում նշեմ, որ գրքում հեղինակը օրինակ է բերում, տեսեք, սպորտում հայերը այդքան էլ ուժեղ չեն, չէ՞, այսպես կարող են նշել, հիմնականում թիմային սպորտերում, անհատականում, այո, անհատականում թերևս ձեռբերումներ ունենք։ Ինքը այստեղ խոսում է ուրեմն Բրիտանիայի հեծանվորդների հավաքականի մասին, ու մի հրաշալի այսպես օրինակ է, դա շատ եմ սիրում, ու նաև կարող են մեր մարզիչները բնականաբար կիրառել։ Ուրեմն տեսեք, 100 տարի շարունակ բրիտանացի հեծանվորդները ձախողում էին, ոչ մի Tour de France չէին հաղթել, աշխարհի չեմպիոն չէին դարձել, մի խոսքով Բրիտանիայի նման պետությունը ձախողակ էր։ 2003 թվականին մի մարզիչ են գործի ընդունում, որը սկսում է փոքր փոփոխություններ անել, սկսած նստատեղից, հագուստից, չինեմ, կոշիկներից, հեծանիվի ակերին, ուրեմն ալկոհոլ քսելուց, հաշվի առնելով ամենամանր մանրուքները, պարապմունքներից, հարաբերություններից, մինչև այսպես մի տոկոսանոց լիքը բարելավումներ անել։ Ուրեմն պատկերացրեք, որ 2007 թվականից 2017 թվականին Բրիտանիայի հավաքականը ռեկորդային արդյունքներ է գրանցում այս փոքր փոփոխություններով, 5 անգամ Tour de France է հաղթում, որը բացառիկ էր, եւ հիմա համարվում է աշխարհում top 3 հավաքականներից մեկը։ Այսինքն տեսեք, փոքր փոփոխությունները ինչպիսի ահռելի արդյունք կարող են ցույց տալ, եւ դա մենք կարող ենք իհարկե պրոյեկտել մեր երկրի վրա եւ ինքներս կիրառել։ Դրա համար այս գիրքը կարծում եմ շատ կարեւոր է մեր ընթերցողի համար, մեր սպորտսմենների համար, մեր քաղաքական գործիչների համար, մեր բիզնեսով զբաղվող ընկերների
համար, հոգեբանների եւ բոլորի նաեւ ինչու՞ չէ, սովորական բոլոր աշխատող մարդկանց համար։ Իսկապես մենք արդյունքը տեսնում ենք մեր կյանքում։ Ես ուղղակի խնայում եմ մեր ռադիոընկերների ականջները եւ չեմ բանը պատետները փորձում եմ չջղել մի անգամից, որպեսզի մի քիչ այդպես ցույց տամ, բայց չեմ դիմանում իսկապես, գիրքը իմ ձեռքերում է, նրանք ովքեր մեզ հետևում են ռադիո մարշալի ուղիղ եթերով, որը Facebook-ում է, մենք պաշտոնական էջում, ապա իհարկե կարող են նաև տեսնել տեսքը, որը ես պատրաստում եմ կարդալ, մի հատ էլ պետք է իհարկե սովորություն նորից ձեռք բերել, որպեսզի խիտ աշխատանքային գրաֆիկի մեջ քանի էջ, 5 էջ չէ, ինչ որ տես տարբերակներ կան, չէ, որպեսզի դուք նորից սկսեք ընթերցել խառը գրաֆիկի աշխատանքային մեջ, ապա տենց 5-5 թերթ, հիմա փորձելու եմ այդ ամեն ինչի իրականացնել, ձեզ անպայման կգրեմ, հա մինիմալ 3-ն, տեսեք ես միջին նշաձողը ի վերցրի ավելի բարձր, ամեն օր սկսել 1 օր 3 հետո անցնել օրինակ 2 օր հետո 5-ի, հետո մեկ էլ նկատում եք, որ վայ 5-ից ավել կարդացի, փաստորեն կարող եմ 7 էջ կարդալ, ու այդպես այն մարդու համար, որ աշխատանքային խիտ գրաֆիկ ունի կամ ուղղակի հետը վարժվել կարդալուն, քո օրգանիզմին սովորեցնում ես, որ հնարավոր է օրինակ 1 օրվա մեջ անգամ 10-ից ավել կարդալ, եւ դա օգնում է, բայց այստեղ կարեւոր է հենց փոքրիկ-փոքրիկ սկսելը, հա, ոչ թե միանգամից նշաձողը դնել, որ ես օրվա մեջ կարդալու եմ 50 ունեջ, բնականաբար չի լինի, հա, իրատեսական չի լինի, ու ինքներս մեզնից կհիասթափենք մտածելով, որ չարեցինք։ Միշտ եթե փոքր նշաձող ենք դնում, հասանք անցնում ենք հաջորդին, այդպես ավելի հեշտ է լինում, համել մենք ինքներս ուրախանում ենք մեր փոքրիկ հաջողությամբ։ Ես իմ օրինակով կարող եմ հետաքրքիր այդպիսի բան հուշել, երբ ամեն անգամ հենց ասում եմ, «Ահ, ես ժամանակ չունեմ», ինքս ինձ ասում եմ, «Լավ, ենթադրենք 20 րոպեն, որը ընթացքում կարող էիր այսինչ բան անել, ինչ այլևս ինչի համար կարող ես օգտագործել այդ 20 րոպեն, 20 րոպե Instagram-ում, 20 րոպե TikTok-ում, 20, ուզում ասել, այդ 20 րոպեները բազմաթիվ են, այսինքն եթե այդ կողմից նայեք, բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ հիշել ձեր խոսքը եւ շեշտել, որ ինքները ձեզ ներելու ինչ որտեղ պետք է ունենաք, այսինքն երբեք ինքները ձեզ հետ կռվի մեջ չմտնեք, որ «Ահա, ես չեմ կարող, ես չեմ կարող» եւ այլն, այ չես կարում, ընդունիր քեզ այնպեսին, ինչպեսին դու ես, այլ մի տարբերակ է, եւ կարծում եմ, որ հեշտացնում է հենց այդ ընդունելու պահը։ Այստեղ շատ կարեւոր մեկ այլ բան էլ կա, երբ որ մենք սկսում ենք մեզ կեղեքել ու մեղադրել, որ «Վայ, ես չարեցի այն, ինչ որ որոշել էի», մեր ուղեղը սկսում է մեզնից, այսպես ասած, ձերքերը լվանալ ու ասել, «Դե քանի որ ես այսքան արեցի, փորձեցի եւ դու մեկ է դժգոհ ես քեզնից ու ինձնից, ես ուրեմն վաղվանից ընդհանրապես չեմ կարդա, եթե օրինակ 10 էջ կարդալը դու համարում ես քիչ, ուրեմն ես վաղվանից այնպիսի իրավիճակ կստեղծեմ, որ դու կարող ես ընդհանրապես չկարդալ», ու կարող է հենց այդ նույն ընթացքում մարդու մոտ սկսվել անգամ ֆիզիկական ինչ որ արտահայտումներ, գլխացավ, թուլություն, այսինքն այս ամբողջ մեխանիզմը միմյանց հետ կապված է, երբ որ մենք հասկանում ենք, որ ամեն ինչ իրար հետ կապված է, հասկանում ենք, որ եթե օրինակ մեղադրեցի ինձ, ի՞նչ եմ փոխում դրանով, դրա փոխարեն ի՞նչ կարող եմ անել, սա շատ կարևոր կետ է, որը որ ես ամբողջացրած եմ ասում, բայց գրքում մի քանի է հենց դրան է անդրադարձ կատարվում։ Ահա, շատ լավ։ Մեր հաղորդման վերջում ունենում ենք այսպիսի մի բիզնես кейս կամ ինչ որ հետաքրքիր բան, երբ մեր հյուրերը պատկերացնում են իրենց այդ ամենի մեջ, այսինքն իրավիճակ, որտեղ իրենք են հերոսը, հիմա եթե կտրուկ անցում անենք, որպեսզի ամփոփենք, քանի որ մեր այսօրվա եթերային ժամանակը բավականին սուղ էր, ենթադրենք իրավիճակ, որ դուք չափազանց գերեք, այն ռադիոընկերները, ովքեր մեզ չեն տեսնում, ուղղակի ուզում եմ շեշտել, որ մեր հյուրերը շատ բարեկազմ են երկուսն էլ, չգիտեմ ինչքանով հեշտ կլինի ձեզ մտնել հենց այդ դրության մեջ, ենթադրենք դուք բավականին գերեք եւ ձեր առջև ունեք դրված խնդիր, այն պես լուծումը կգտնեք, ինչ կանեիք դուք։ Իրոք բարդ հարց եք տալիս, որովհետև ես միշտ երազել եմ չաղանալ, ճիշտ ասած, ինձ մոտ չի ստացվում, այսպես գենետիկ, այո, մենք չենք կարողանում չաղանալ, բայց եթե գեր լինեի, բնականաբար պիտի մարզվեի անընդհատ ու պարբերաբար ավելացնեի, չգիտեմ, սննդակարգին հետևեի եւ նման բաներ, բայց ավելի հեշտ կլներ պատասխանել այդ հարցին, եթե իրոք գեր լինեի, բայց կարծում եմ սովորական մեթոդներով ինձ վրա աշխատելով, էլի սովորություններ, լավ սովորություններ զարգացնելով, հիմնականում սպորտով, կարծում եմ։ Ահա, լավ։ Ես նման
դեպքերին միշտ նախ ասում եմ, որ առաջարկում եմ, հա, որ փորձենք հնարավորինս դերս մնալ պիտակավորումներից, ինչու, որովհետև երբեմն գեր, նիհար, բարեկազմ եւ ոչ այնքան արտահայտումները շատ հարաբերական են, որ լինել եւ դրանից դժգոհ լինել, այդպես ասենք, այսինքն քո կազմվածքից տեսակ ինձ։ Նախ առաջինը ինչքանով է դակավված ֆիզիոլոգիական ինչ-որ խնդիրների հետ, հա, առողջական։ Եթե առողջական որևէ խնդիր չկա եւ աշխատանքը միայն անձից է կախված, այստեղ ապա առաջին կարևոր քայլն այն է, որ անձը խոստովանի ինքն իրեն, որ այո, ես այն մարմինը չունեմ, որը որ կուզեի, պետք չէ համատվել ոչ ոքի հետ, բայց ես այս պահին չունեմ պատկերացնենք այն մարմինը, որը որ պատկերացնում եմ ունենալ։ Երկրորդ, ինչ քայլեր են ինձնից պահանջվում դրանք անելու համար, վերցնենք, սկսել ավելի առողջ սնունդ օգտագործել մինչև X ժամը։ Այսինքն, եթե ես կոնկրետ լինեի, առաջինը ինձ համար այդ համակարգը կստեղծեի, որը որ կկարողանայի առավել հաճախ գնալ մարզասրա, երկրորդը նաև միգուցե սկսեի աշխատանք հոգեբանի հետ, որովհետև հաճախ մեր ֆիզիկական որոշակի վիճակները մեր հոգեբանական վիճակի հետ են կապված։ Եվ երրորդը բնականաբար նաև սննդին ուշադրություն կդարձնեի եւ միգուցե նաև դիմեի մասնագետին, որովհետև ես կարծում եմ, որ մեր խնդիրների 90%-ը գալիս է նրանից, որ մենք ճիշտ հարցեր չենք տալիս եւ ճիշտ մարդկանց չենք տալիս։ Կան հատուկ մասնագետներ, հա, որոնք նաև զբաղվում են հենց քաշի խնդրով, եւ կարծում եմ նաև ճիշտ մասնագետին կդիմեի հասկանալու, թե որն է իմ խնդրի պատճառը։ Եվ ամփոփելով պետք է մի բան էլ նշեմ, որ շատ հետաքրքիր ասացիք, որ կներգրավեիք մարդկանց, կլինեն դրանք մասնագետներ, գուցե մարդիկ, ովքեր կիսում են ձեր խնդիրը, որովհետև սա էլ է երևի թե ինչ-որ շատ մարդկային բան, հա, երբ դու պատասխանատվություն ունես ինչ-որ մեկի նկատմամբ, զգում ես այդ պատասխանատվությունը, թող լինի ամոթ կամ եւ այլն, կամ խոսք ես տվել, անպայման այդ կատարում ես։ Շատ լավ բան ասացիք, իդեպ հեղինակ հենց այդպես էլ արել է ու գրքում գրում է մասին, որ ինքը չեմ հիշում կոնկրետ ինչ պիտի աներ, մարզասրահ կարծեմ պիտի գնար ու եթե բաց էր թողնում, մարզիչին եւ կնոջը 100-ական դոլար էր վճարում որպես պատիժ, ու ասում է դա շատ օգնեց, որպեսզի ինքը սովորությունը, այո, ձևավորի։ Թերևս նման բաներ էլ կան, որ ինչ որ մարդկանց այնպես է ասում, որ իրենք քեզ նայեն ու ստիպեն, որ դու անես ու դու վճարես դրա համար, եթե դու դա չես անում։ Հա, վճարելու հետ կապված ես նման խորհուրդ չի տա։ Շատ ռիսկային է, եկեք խնայեք, ինձ շատ ռիսկային է, բայց հիմա խոսքը ամենակարևորն է, այդ խոստումները, եւ նաեւ շատ կարեւոր է, որ շրջապատ ուրախանում է ձեր հաջողություններով եւ դուք կարողանում եք վարակել դիմացինին, այսօր սոցիալական ցանցերը էսպես բաց են, դուք կարող եք դա եւս ներկայացնել, եւ հենց այդ ինֆլուենսերները, որոնք հաջողության են հասնում, հենց դրա մեջ կա այդ էլեմենտը, երբ նրանք կիսում են իրենց հաջողությունը եւ իրենց հետեւորդները մտածում են, որ այո, ես եմ կարող եմ, այսինքն այդ վարակիչ լինելը շատ կարեւոր է, ինչպես շատ ճիշտ Շավարշան նշեց, որ օրինակ լինելն է այսօր կարևոր, որ եկեք փորձենք յուրաքանչյուրս լինենք օրինակ, կարդանք լավ գրքեր, հետևենք լավ խորհուրդների, մնացեք ռադիո Մարշալի հետ։ Երեկոյան Արմին Լայվ Պոդքասթներ, ես Արմինե Ջողարյանն եմ, եւ մենք կհանդիպենք արդեն մյուս եթերին, ցտեսություն։ Երեկոյան ծրագիր Արմինե Ջողարյանի հետ, Արմին Լայվ, օնլայնից դեպի ռադիո, հասեք մեզ հետ։ Գովազդ